Վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Էջմիածնի Միջուրինի փողոցի մի բնակիչ տնամերձ հողամասում աճեցնում, տան ու օժանդակ շինությունում պահում ու նաև վիրացնում է թմրանյութ։ Մայիսի 29-ի առավոտյան ստուգայցի ժամանակ 46-ամյա տղամարդը պատրաստակամություն հայտնեց անձամբ ներկայացնելու թմրանյութը և ոստիկաններին հրավիրեց տուն։ Ննջարանի պահարանին դրված ապակյա տարայում դեղնականաչավուն զանգված էր մոտ 46 գրամ, որ նստան տիրոջ մարիխուաննա է։ Դեպքի արդիվ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ 46-ամյա տղամարդը մարիխուանան տարբեր օրերի իրացրել է համակարգացի 3 տղամարդու։ Անհերքելի ապացույցների ճնշման տակ նախոստովանեց նաև այդ փաստը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։